Առաջի հարցս վերաբերվում է տրանսպորտին, չարչարկված տրանսպորտին, ուրեմն տեսեք, ասում եք տրանսպորտը բարեփոխել եք, բայց խնդիրները շարունակվում են, ես հիմա մի բանի մասին խոսեմ, երկու ավելի ճիշտ, խնդրի մասին, որի հետևից բերում է հաջորդիվ խնդիրները, ուրեմն տրանսպորտը եթե բարեփոխել եք, վարորդներին դասընթացներ, վարվելակերպի հետ կապված, մարդկային շփումների հետ կապված որոշակի տրեյնինգներ անցկացնում եք, թե չէ, կամ ընդհանրապես իրանց վարելու հետ կապված ոնց մեքենա վարեն, կանգառներում ոնց կանգառ անեն, ինչի համար եմ ասում, որովհետև իրանց կանգառներում կանգնելու պատճառով կամ սխալ կանգնելու պատճառով կարող են առաջանալ խցանումներ, այսինքն կանգառից դուրս կանգնեն, դա նկատի ունեմ, կանգնեն կանգառում երկրորդ գիծ օրինակի համար ու կանգառում առաջանա խցանումներ կանգառի սահմաններում, արդյոք այդ մարդկանց ասում է, որ չի կարելի կանգառից դուրս կանգառ անել, թեկուզ կանգառից առաջ ու հետո կամ կանգառում ուղղակի երկրորդ գիծ, սա տրանսպորտի հետ կապված եւ երկրորդ մասը իմ հարցի վարվելակերպի հետ կապված վարորդների, ուրեմն ապրիլի 17-ին ժամը 18:40, ես դրա մասին նաև գրառում եմ արել ու քաղաքապետարին նշել եմ, նաև իրավապահ մարմիններին եմ նշել, բայց հիմա, քանի որ անցած նիստին դուք նիստի կեսից գնացիք ու չվերադարձաք, առիթ չէր դրա մասին ձեզ ասելու, հիմա եմ ասում, ապրիլի 17-ին ժամը 18:40, 7 համարի Ժողովրդի Մակնիշի ավտոբուսը, 54-53 համարի, քաղաքացուն կնոջը Ղարաբաղցի, արցախցի լինելու պատճառով իջեցրել է ավտոբուսից, բարձրաձայն այդ կնոջ հասցեին ատելության խոսք ասելով։ Պատճառը եղել է այն, որ կինը ուղղակի վարորդին նկատողություն արագ քշելու համար, ասել է դանդաղ քշի, մարդ ես տեղափոխում։ Արդյոք այս դեպքի հետ կապված տվյալ վարորդը պատժվել է թե չէ, կամ պատժվելու է թե չէ, ինչ-որ գործողություն արվելու է թե չէ, որպեսզի սա իր հետևից չբերի նոր նմանատիպ դեպքերի։ Սա խստիվ դատապարտելի է ու պետք է սա իր գնահատականը ստանա։ Սա էս մի հարցս։ Շնորհակալ եմ, պարոն Դանիելյան, ես միանշանակ կհամաձայնեմ եմ ձեր գնահատականների հետ, մասնավորապես որևէ տեսակի խտրական վերաբերմունք որևէ Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ մեր որևէ աշխատակից իրավունք չունի թույլ տալու եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, այլ առհասարակ յուրաքանչյուր մարդու նկատմամբ նման խտրական վերաբերմունքն անընդունելի է։ Ինչ վերաբերում է, թե ինչ վերահսկողական մեխանիզմներ են ներդրվել եւ կոնկրետ այս դեպքով ենթադրում եմ տեղեկատվություն ունենք, թե չունենք։ Չէ, դեպքի մասին ես նոր տեղեկացա, բայց կարող ենք ընդհանուրը մի հատ ներկայացրեք դեպքը, հետո կհասկանանք։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան, ուրեմն ձեր ասացի հետ կապված նախ ասեմ, որ 3 գործակարգավորական խորհրդակցությանը ավտոբուս ՓԲ-ի տնօրենի կողմից հենց զեկուցվել է ձեր ասած մեխանիզմների առկայության եւ ներդրման մասին, մասնավորապես, որ դրանից առաջ քաղաքապետը տվել էր հանձնարարական, որ վարորդների աշխատանքի ընդունման գործընթացի տրամաբանությունը պետքա փոխվի, այսինքն նաեւ մենք պետքա այն վարորդներին, որոնք ունեն դեկարգ, բայց կոնկրետ պրակտիկ աշխատանքի ընդունվելուց երևում է, որ համապատասխան հմտություններ դեռ չունեն, իրականացնենք ուսուցում, ինչպես տեսական, այնպես էլ պրակտիկ, ինչպես նաև դա վերաբերի ոչ միայն նոր ընդունվող վարորդներին, այլ նաև գործող վարորդներին, ուստի պատասխանը միանշանակ այո է ձեր հարցին, որ այդ գործընթացը տեղի է ունենում, ասեմ ավելին, որ իմ կողմից անձամբ մոնիտորինգ է վարվում թեժ գծով եւ ակտիվ քաղաքացի հավելվածով կոնկրետ վարորդների վարվելակերպի հետ կապված բողոքների քանակի մասով եւ ստեղ ունենք նվազում, ինչը իհարկե չի բացառում, որ առանձին դեպքեր կարող են լինել, ինչ վերաբերում է վերահսկողական մեխանիզմներին, ասեմ, որ արդեն ավտոբուսների մեծ մասում մենք տեսաձայնագրման հնարավորություն, այսինքն տեսնում ենք լայվ ռեժիմով կամերաների ուրեմն տեսաձայնագրումը, ինչպես նաեւ ձայնային, ինչը մեզ թույլ կտա ձեր ասած դեպքը, որը ապրիլի 17-ին 18:40 54-53 ավտոբուսում է տեղի ունեցել, մի հատ հետաքննենք պայմանական ասված եւ հասկանանք, որ բնականաբար եթե բոլոր փաստերը
ամբողջությամբ այդպես են, սա ինչի եմ ասում, որտեղ ենթադրում եմ դուք անմիջապես այդտեղ չեն եղել, ձեզ փոխանցել են, միգուցե հատվածական են փոխանցել, բայց եթե ամեն դեպքում խտրական խոսք է հնչել, ես չեմ կարծում, որ դրան կարող է լինել որևէ արդարացում եւ համապատասխան պատասխանատվության միջոցը վստահ եղեք վրա կհասնի։ Ինչ վերաբերում է երկրորդ գիծ կայանելուն, ես ուզում եմ հասկանամ, այսինքն մենք խոսում ենք այն դեպքերի մասին, որ ասենք, չգիտեմ, կանգառը ազատ է եւ ավտոբուսը եկել է երկրորդ գիծը այդ պայմաններում կայանել, թե օրինակ խոսում ենք այն դեպքի մասին, որ մեկ այլ ավտոբուս էլ է կայանել եւ ուղղակի ավտոբուսը մյուսը հնարավորություն չի ունեցել, կամ մարդատար տաքսի ավտոմեքենաներ կամ ուղղակի մասնավոր ավտոմեքենաներ են հաճախ կանգառը զբաղեցնում, ինչի հետ կապված մենք մեր ՆԳՆ գործընկերներին ահազանգում ենք եւ խնդրում ենք, որպեսզի այդ ավտոմեքենաները տարհանեն, իրանք էլ իրենց ռեսուրսների շրջանակներում իհարկե աջակցում են, բայց այնպես չի, որ 100% Եթե եղել է այնպես, որ ազատ կանգառի պայմաններում երկրորդ գիծա կանգնել, էդ էլ եթե տեղով ժամանակով կարող եք ասել, մեր վերահսկողական միջոցները այսօր դա էլ ստուգելու հնարավորություն տալիս են, բայց թույլ տվեք ենթադրել, որ ինչ որ խոչընդոտ է եղել ամեն դեպքում կանգառում կայանելու, որ ստիպված է եղել վարորդը երկրորդ գիծ կանգնի։ Շնորհակալություն։ Պարոն Դանելյան, Ուրեմն առաջի դեպքի հետ կապված, կնոջ դեպքի հետ կապված հուսով եմ նաև ես կիմանամ, նաև հանրությունը կիմանա, որ եթե տենց դեպքը եղել է ու այդ վարորդը պատժվել է, որովհետև այդ կինը այդ 150 դրամը վճարել է, բայց ճանապարհի կեսից իջացրել, ինքը տեղ չի հասել, ասենք նպատակակետին չի հասել, որտեղ որ գնալուց էր, տուն է գնալուց էր, տուն չի հասել, իջեցրել են։ Իսկ այս մի դեպքի հետ կապված ասեմ, ես ինքս ակտիվ օգտվում եմ տրանսպորտից, ու այդ դեպքերին շատ եմ ականատես լինում, բայց բառացիորեն հիմա ժամը քանիսն է, հիմա ժամը ուրեմն 4-ն է, ժամ ու կես առաջվա ինֆորմացիա 15:37 է հիմա։ Ուրեմն մի ժամվա առաջվա ինֆորմացիա եմ ասում, ժամը 14:30-ի սահմաններում ա եղել, ինձ հեռախոսով գրեցին, դեպքը եղել է Խանջան փողոցում, մանկավարժական համալսարանի մոտ։ Ուսանողը իջել է համալսարանից, մոտեցել է կանգառ, 7 համար տրանսպորտ ավտոբուսը Ժոնգթոնգը մոտեցել է, չի կանգնել կանգառում, կանգառից դուրս կանգնել մարդ է իջեցել, այսինքն հավանաբար մարդ է իջնելուց եղել, ու զգուշացրել է պահի իջնեմ արդեն, պահել է կանգառից դուրս, այդ վարորդը ուղևորը իջել է, այդ ուսանողները ովքեր որ սպասելուց են եղել, իրանցից արդեն հեռու է եղել ու երկրորդ գիծ է եղել, աղջիկներ են եղել, չեն ուզել գնան առաջ ու նստեն այդ 7 համարի Ժոնգթոնգ Մակնիշի ավտոբուսը։ Ինչ-որ տարօրինակ հենց 7 համարի հետ է բոլոր խնդիրները տեղի Ասեմ ավելի, ճիշտ եք ասում, ասեմ ավելի, շատ կներեք, ասեմ ավելի 7 համարի հետ կապված շատ է դեպքեր լինում ու շատ ես երեք դրա մասին էլի բարձրաձայնել եմ 105 զանգահարել եմ, բողոքել եմ 27 համարներ ուշանում, բայց 7 համարը հաճախակի է ուրեմն ուշանում, 40-50 րոպեով սպասում են, հենց այստեղի կանգառում, հեռու չգնանք։ Այս քաղաքապետարանի մոտի կանգառում մարդիկ կանգնում 40-50 րոպեով 7 համար են սպասում։ Այդ 7 համարի հետ կապված շատ է դեպքեր լինում, այո։ Շատ բարի, պարոն Դանելյան, հենց հիմա կխնդրեմ ձեր այս եթերն էլ լավ է, ուղիղ եթեր է, բոլոր ձեր ասած դեպքերը կուսումնասիրեն եւ կարող ենք հաջորդ ավականու նիստին դեպք ասենք, որով ինչ եղավ էլի։